Այս երկրաշարժը ցնցեց քաղաքը, բայց ոչ երկիրը։ Ցնցող լուրը շրջանի համար եւ շատ սովորական քողի տակ մատուցված մյուսների։ Այնտեղ է ունեցել ավելի վաղ, քան Սպիտակինը, ավելի ուշ, քան Երևանյանը։ Սոցիալիստական խաղաղ շինարարության եւ արեմուտքի դեմ սառը պատերազմի տարիներն էին եւ աննպատակահարմար էր մարամասներին տեղյակ պահելը։ Այդ պատճառով բոլորը լռեցին։ Մինչեւ այժմ դրա հետևանքները կան, վտանգը մնում է եւ մարդիկ նույն սարսափով այսօր էլ հիշում ու սպասում են նոր երկրաշարժի։ Սա Հայաստանի ամենասեյսմավտանգ շրջանի ամենաշատ ցնցած քաղաքն է, որտեղ 2-3 բալանոց երկրաշարժն արդեն դարձել է ոչ թե վտանգ, այլ բարեկեցության գրավական։ թվականի հունիսի 8-ին Քաջարանի երկինքն անպամած էր։ Սկզբում մտնեց, Սևան Պեր կուտակվեցին, ապա սկսեց անձրև տեղափոխվել։ Կեսօրին մոտ ամպերն անսպասելիորեն հետ քաշվեցին, անձրևի փոխարինեց ձյունը։ Ձյունը դադարեց կեսգիշերից հետո։ Ուտելես չարագուշակ լռություն։ Քնած էին ուժեղ մեկ էլ, որ ուժը պայցուն, լսեցի արտնացա, վերի տղից վեր թռա, ես սենյակը մեկ պարկած, փոքր տղաս էլ օրորոցում էր դեր, կապված բա։ Ես կարծեց, թե մեր հանքի բանը պայթուցիկ նյութերի պահեստը պայթեց։ Դա ճակրակեցած դեղ, որ իր արտվեց, սարերը փլվեց, ոսանե մի քիչ ճարտփշուր արեցին, բայց ոչ չէին։ Զանից այնպես շատ ուժեղ դրմբոց, որ ոնց որ թվում է, որ խորտակ ունես։ 68-ի հունիսի 9-ի առավոտյան ժամը 6-ին Քաջարանը քնած էր։ Արթուն էին ընդամենը մի քանի հոգի, այդ օրը դպրոցում ավարտական քնություն էր պետք լինեին։ Այդ ժամին էլ արթնացել կամ դեռ չեն քնել բոլոր նրանք, ովքեր դեռ պարապելու բան ունեին։ Հենց նրանք էլ դարձան երկրաշարժի ականատեսները։ Մայրս ինձ արթնացրեց, որ մի քիչ քննական տոմսերը մի հատ նայի, ու մի անգամից մտնեց, ուժեղ պայթյուն լսվեց, պատուհանները ջարդվեցին, չգիտեինք թե դա ինչ էր։ Առավոտյան շրջկենտրոն Կապան լուր է հասնում, թե Քաջարանը չկա, երկրաշարժը ավերել է ամեն ինչ։ Քաջարանի քաղաքորթի նախագահը, որ գործով մեկնել էր Կապան, շտապ վերադառնում է։ Դուրս եկա Քաջարանից, մի մարդ հանդիպեցի, որ Քաջարանից էր գալիս։ Ասեց, բա գիտեք, որ երկրաշարժ է եղել, Քաջարանում ճանապարհները լրիվ փակ են։ Ասի, ինչ ես ասում։ Ոնպես ապշած մտա հյուրանոց, մինիստրին հայտնեցի, նայել արագ-արագ հագնվեց, եկանք ռայկոմի քարտուղարի մոտ ու նստեցիք մեքենա բարձրացանք։ Երբ լույսը բացվեց, ղեկավարությունը ժամանեց, բոլորը միմյանց հաշվեցին։ Պարզվեց զոհ չկա, թեև տներն ավերվել էին մասամբ կամ հիմնովին։ Ոչ ոք չէր համարձակվում կրկին բնակարան մտնել։ 9 բալանոց երկրաշարժին հաջորդել էին շարունակվող ցնցումները։ Մի երբ ամիս անդատ տատամում լեն, իրան անդատ երկրաշարժը, անդատ դաշտավիքում մկրատես մուս իրայ։ Երկրաշարժի հետևանքով եւ էներգախաթարման պատճառով կանգ առավ Քաջարանի պղնձամոլիբդենային գործարանը։ Միութենական նշանակության հսկայի դաթարը Մոսկվայի համար առավել ցնցող նորություն էր, քան երկրաշարժը։ Մարկաս տեղավորելուց առաջ ամբողջ Քաջարանը լցվեց նախ եւ առաջ կոմբինատը վերագործարկելու։ Մի քանի օր հետո կանադի ճոպանուղի խոտվեցիկ խալացոյ։ Բագոնները գնում գալիս էին, ժողովուրդը, քաղաքի ժողովուրդը տեսան, որ արդեն գործարան աշխատում է, ու գնացին։ Սակայն Մոսկվա ուղարկվող ցուցանիշները մխիթարական չէին, պլանը չէր կատարվում, աշխատողների մեծ մասը փորձում էր հոգալ իր ընտանիքի կարիքները և չէր գնում կոմբինատ, քաղաքը հոգատարության կարիք ուներ։ Այդ պատճառով 2 օր անց Հայաստանը ժամանում ՍՍՀ մինիստրների սովետի նախագահի տեղակալ Նովիկովը և Կենտկոմի առաջին քարտուղար Քոչինյանի ուղեկցությամբ գալիս է Զանգեզուր։ Սովետական Հայաստանը գրում է Քաջարանի երկրաշարժի մասին, բայց միայն այն, որ այստեղ ամեն ինչ կարգինը, բաց են անգամ կինոթատրոնները։ ՍՍՀ մինիստրների սովետը Քաջարանի առընչությամբ հատուկ որոշում է կայացնում։ Այդ որոշումը միջին նշված էր, որ ինչքան շենքեր պետք է կառուցեք, ինչեր պիտի անեք, ինչքան դոմիկներ ուղարկեցին։
Այդ տարվա շրջանավարտները ոչ միայն քննություններ չհանձնեցին, այլև այդ տարի ոչ ավարտական խնջույք արեցին, ոչ էլ ավարտական լուսանկար ունեցան։ Չհասցրեցինք նկարել։ Պատի նկարվեինք, որոշվել էր, որ մեր ժամանակ արդեն որ երկաշարժ եղավ, երբ նկարիչ բաններ, նկարիչների բանն էլ տեղափոխվեցին, էլ նկարող չկար։ Ու կյանքն աստիճանաբար հունի մեջ մտավ, շենքերը կառուցվում էին, գործարանը աշխատում, մարդիկ արդեն վարժվել էին իրենց նոր կացարաններին ու վստահորեն էին բնակարան մտնում, երբ քաղաքը կրկին ցնցվեց։ Սեպտեմբերի 1-ն էր, օրը՝ կիրակի։ Իմ հետևի պատի լրիվ սվաղը թափվել է իմ ուսերի։ Տղաներից մեկը պատսպարվել է դռան արանքում, իսկ մյուսը ընդհանրապես փախել է դեպի դուրս։ Քարերը գիտեն ջարերից քարեր եկավ, ամբոսը ճանապարհը փակել էր սեպտեմբերի 1-ին, ամբոսը բանի մեջ կորած էր, փոշի մեջ։ Սեպտեմբերի 1-ին քարերի տակ է մնում մեկ կին, միակ զոհը, այս մասին ոչ մի դեռ չի գրում։ Քաղաքի կինոօպերատորին, համատեղությամբ նաև կինոմեխանիկին Ահարոն Տանգեսյանին խստիվ արգելել էին որևէ բան նկարել։ Ժուրնալիստ բան չկար։ Ժուրնալիստ բան չկար։ Չկար։ Գորգներ կտենայինք էլի մենք։ Չկար։ Սյունիքում եւ հատկապես Քաջարանում երկրաշարժերը նոր չեն։ 1931-ի ապրիլի 27-ին էլ է քաղաքում ցնցում եղել, մոտ 8 բալ։ Այսօր դեռ ոչ են նրանք, ովքեր հիշում են երկու երկրաշարժն էլ։ Ես տարեկան եմ լինել։ Պապաս զույգը ծնվա ծախսը 23-ի սանալակսիա դուրս է, այ երկրաշարժը մեկ չի գտնում երկրաշարժի իշխանը։ Քաջարանում երկրաշարժով տարանջատում են սերունդների։ Ես էլ երկրաշարժի տարի եմ ծնվել 31 թվի։ Ես պատմել եմ իմ երեխաներին, որ ձեր ճակատագիրը իմ ճակատագրի նման է։ 68 թվականին թե որևէ խոշոր վթար կամ պատահար տեղի չէր ունեցել, սակայն մարդիկ վախեցել էին։ Այն ժամանակ որևէ մեկի մտքով չէր էլ անցնում հոգեբանական օգնություն ակնկալել, մինչդեռ վախը այսօր նստած է բոլոր ականատեսների սրտերում։ Միջի հիմա հանկարծ քնած եմ դիվանի վրա, չէ՞, երեխաները մի փոքր ուժեղ շրխկացնում են, ես բլազ վերին թռնում։ Քաջարանում ասում են, որ սովոր են ցնցումների։ 68-ին հունիսից մինչև նոյեմբեր 200 երկրաշարժ տեսնելուց հետո ականջները կոմբինատի հանքային պայթյունների ձայնին պահած ապրում են կենցաղային ստրեսներին սով։ Այն, է հանքնա, մասսայական, հա, ժամի 5-ն, հա։ Այս ինչ էր։ Հանքը պայթեցնում են, որ բանը փխրացնում են, որպեսզի էքսկավատորը վերցնեն հանքաքարը։ Նրա համար էին պայթեցնում։ Չվախեցաք ձենից։ Չէ, դա ինձ համար սովորական է։ Այ, դրա համար ես ավանը քանդվեց, որովհետև ավելի մասսայական պայթեցում էր լինում։ Սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության տվյալով երկրաշարժերը որոշակի փուլերով են կրկնվում։ Սյունիքում 30-40 տարին մեկ երկրաշարժ է լինում, 31-ին և 68-ից հետո այժմ կանխատեսում են նորը։ Ինչու է ուշանում հարցին, պատասխանում են, գուցե կոմբինատի պայթյուններն են հետաձգում։ Երկրաշարժերի կրկնելության օրենքի համաձայն ու փաստորեն լրացել է այն ժամանակը, որ ուրեմն Սյունիքում պետք է տեղի ունենա ուժեղ երկրաշարժ։ Սեյսմիկ ծառայության պետ Սյունեցի Ալվարո Անտոնյանի կարծիքով Քաջարանի կոմբինատը, որի աշխատանքի շնորհիվ վերածվեց 68-ի հետևանքը, իր պատյունների պատճառով կարող է նաև նոր երկրաշարժի առիթ դառնալ, բայց կարող է նաև կանխել։ Ամեն դեպքում, ըստ ծառայության ամփոփագրի, այժմ Սյունիքը սեյսմիկ առումով Հայաստանի ամենավտանգավոր շրջանն է համարվում։